Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզն է, ինչպես աշխարի բոլոր ծայրերում, այնպես էլ այստեղ հայ համայնքը փողոց է դուրս եկել մեկ պահանջով՝ կանխել հայ ժողովրդի նկատմամբ տեղի ունեցող ռազմական ոտնձգությունները և ճանաչել Արցախի հանրապետության անկախությունը։ Ինչ ունենք մենք՝ արդարություն, խաղաղություն, ոչ ավելի, ոչ ավելի։ Ցուցարարների խոսքով կամ ԵԱԿ-ի Մինսկի խումբը Ֆրանսիայի, ԱՄՆ-ի և Ռուսաստանի Դաշնության համանախագահությամբ կապահովի խաղաղություն կամ այն կպարտադրվի Ադրբեջանին։ Բարի պաշտպան, մենք ունենք քաջ ժողովուրդ, զինվորներ, որ գբայքարին, եւ մենք սկսկայերը հավատացեք, որ մենք միշտ մնանք մեր իրենց գողքը, գմնանք մինչև վերջ հայ ու աջողինք եւ վերջապես ախտենք։ Ցույցին մասնակցում էր նաև աշխարհարչակ Շանսոնյե Շարլ Ազնավուրի որդին Նիկոլա Ազնավուրը։ Հավաքվածների թվում էին նաև օտարերկրացի պաշտոնյաներ, Ֆրանսիայի խորհրդանի պատգամավոր Վալերի Բուայեն իր գործընկերների հետ։ Նրանց ելույթները իսլամական ծայրահեղականների դեմ պայքարելու անհրաժեշտության, ժողովրդավարության, մարդու իրավունքների ընդդեմ ցեղային ատելության շղթման վերաբերյալ էին։ Մի քանի ամիս առաջ ես իմ պատգամավոր կոլեգաների հետ Արցախում էի։ Հիմա նայում եմ լուսանկարներին, որ արվել են Ստեփանակերտում, Շուշիում, հիշում եմ այն ժպտերես մանուկներին, որոնք մեզ համար երգում էին պարում։ Բոլորի դեմքերն աչքիս առաջ են։ Չկա մեկ օր, որ ձեր նման չմտածեմ նրանց մասին։ Անցյալ շաբաթ ազգային ժողովում որպես պատգամավոր իմ վերջին աշխատանքային օրը իմ վերջին հարցը բարձրացրեցի՝ Արցախի մասին էր։ Վաղը իմ առաջին աշխատանքային օրն է Սենատում և իմ առաջին հարցը Արցախի մասին է լինելու։ Ցույցին մասնակցում էին նաև տեղի հայ պաշտոնյաները։ Իսիլեմուլինյոյի փոխքաղաքապետ Արթուր Խանջյանի խոսքով միջազգային հանրությունը և Ֆրանսիայի խորհրդանը պետք է քայլեր ձեռնարկեն, որպեսզի չկրկնվի 1915 թվականին տեղի ունեցածը։ Բարոն Մակրոնը իր հայացքում փորձ բարոն լեգիոնը եւ 577 երեսփոխաները ծրագրուտականները դիգուքենան հայ ժողովրդին, քանի որ այսօր ինչ որ հայ ժողովրդին գլավոր բավի չանագրի, քանի որ Էրդողանը դոպորցեգոր ինչպես Ֆրանկենշտայն դոկտորը յետ վերարտացնել Օսմանյան գաշտության գենտանի եւ վտանգավոր վակը։ Ֆրանսիա հայերը հանրահավաք կանցկացնեն նաև հոկտեմբերի 20-ին նույն վայրում։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։